Ես շատ հոգատար նվիրյալ զինվոր եմ եղել 89-րդ հայկական դիվիզիայի նվեր Սաֆարյանի հրամանատար։ Ես նավոտչիկ եմ եղել բանի հրամանատարի։ Ժամանակալը 17 տարի չէր լրացել գնացի։ Ես սիրում էի մեր հայրենիքը նվիրյալի։ Բա ես գնացել եմ վաենկոմատ խնդրել եմ, որ ես կամավոր ուզում եմ գնամ բանակ։ Հիմա դրությունն էնպես է, որ մեր երկիրը պիտի պաշտպանենք։ Մի գտով իմ գբոյու, տավարիշ վարաշիրով, մի գտով իմ գբոյու, ստալիս։ Լավ եմ ծառայել, լավ կյանք եմ ունեցել, հարգանք եմ ունեցել, շատ գովասանքներ ունեմ, հիմա եմ մենակ եմ։ Ռազմավարի պաշտպանից գնացի։